Հանանքոր եւ որդու եւ հոգու Սրբո ամեն։ Ճիշտ ասած պատրաստ չեմ, պատահական համլետ եղբայր ասեց, պետք է այսօր գաս ու վստահությունս Աստվածը, գիտեմ բարա ինչ որ չի լինելու, ինչ որ մի բան մեկ-մեկի սրտի հետ ներվեր, մի խոսք, մի նախադասություն Աստծո խոսքից, վստահելով Աստծուն, ապավինելով իրեն խոսում եմ։ Անցած չորեքշաբթի օրը, ինչ որ բան էր պատահել, նստած էի Աստծո հետ խոսում էի, Տեր Աստված, վերջի շրջանում անընդհատ մենք խոսում ենք, պետք է փոխվենք, պետք է փոխվենք։ Երևի ամեն մեկը դեր, դուք ձեզ միշտ ասում եք, նաև քարոզներում լսում եք նույն ձևի, ասի Տեր Աստված, բա ոնց պիտի փոխվենք, լավ ասում ենք, քարոզում ենք շատ, լավ ասում ենք, բա ոնց անենք, որոշում պիտի կայացնես, ասեց, ասի լավ, ինչից սկսեմ որոշում կայացնել, որ մի բանից, ասեց, դու խառնվող ես, դու ասեց, վստահությունը դին վրա չես դնում, շուտ խառնվում ես ամեն մի բանից, ասի վայ նեղայ Աստծո, լավ, առաջինը սա ես ասում, ընդունում եմ, երկրորդը ինչ ես ասում, ոչ մի բան չասեց։ Մենք շաբաթ օրերը աղքատ ընտանիքներին գալիս են, հաց ենք տալիս, շաբաթ օրը եղավ, գնացի աղոթատեղ մեր, որ հաց պետքա պատրաստեմ, տեսա լույս չկա ու ես է վարարանով պիտքա պատրաստեմ, լույս չկա, սառնարանը անջատվել է, լրիվ մթերքը հարվել է, խառը մի վիճակ, սկսեցի խառնվել, սկսեց, ոնց որ իմեյությունս է, բնավորությունս է, պետ խառնվել, մի անգամից խոսքը եկավ, չորեքշաբթի օրվա ասաց խոսքը, որ ասեց, ես քեզ դու որոշում կայացրեցի, որ պիտի չխառնվես, բա ինչի ես խառնվել, վայ մեղայ Աստծո, ասեցի, վայ պաստորեն դու խոսքով ասեցիր, տեսար խոսքով որոշում եմ կայացնում, բայց գործով չեմ անում, պրակտիկորեն չեմ անում այդ բանը, երի խառնվում եմ, ասի Տեր, քեզ եմ ապավինելու, մեկա, իմ վստահությունս դու ես, դու պետք է անես ամեն ինչ, այսօր ես ճիշտ ժամանակին իմ ճաշերը պատրաստ պիտի լինեմ, ու սկսեցի առաջի ճաշը պատրաստել, վերջը հնարեցի ինչ-որ բաներ, մի քիչ անցավ, տեսա, որ լույսն էլ եկավ, նաև ոչ մի բանի մեջը ես խայտարակ չեղա, փառք Աստծո, կարողացա հաղթել դրան, վստահությունս Աստծո վրա դնելով։ Ես ինչի եմ ասում, Աստված մեզ հերթով սովորացնում է, եթե մենք մի դասը լավ չենք սովորում, երկրորդը չի ասելու մեզ, ու իրեն հարցնում եմ, ասում Տեր, նորից եմ ասում, հաջորդը ոնց է, լռելը, չի պատասխանում, ինքը եւ որ տեսնի, մենք արդեն իրոք ի կատար ենք ածում իր ասածը, եւ նոր ինքը մեզ ինչ ա լինելու հաջորդ դասը սովորացնի, ոնց որ դպրոցում երեխան ոնց ա լինում, սովորում ա տարերը, հերթով չէ, դասարանն է փոխում, այդպես էլ Աստված մեզ հետ ա վարվում, մենք էլ իրա երեխաներն ենք, մեզ հետ նույն ձևով վարվում է Աստված, ուրեմն մեր վստահությունը, ինչ որ լսում ենք, ինչ որ Աստծո խոսքի մեջ կարդում ենք, չի դրված այստեղ իմանալու համար, բոլորի առջև գամ ասեմ, գիտեք, էսա, ես գիտեմ, բոլոր տեղ տեսնեք ու լսեք ինձ, Աստված դա չի ուզում, որ ես գիտելիք միայն ունենամ, Աստված ասում է, փոքր բաների մեջ ինչ լինեմ, հավատարիմ լինեմ, այդ ժամանակ ինքը շնորը շնորի վրա պիտի տա, ինքը այդ զորությունը ասում է, ինքն է, որ կամենալը, ներգործությունը ինքն է անում, բայց Աստված ուզում է բոլորներ այդ շնորները ստանան, բայց ով որ ընդունում է դա Աստված ինչ անում, զորություն է տալիս, և այդ զորությունով կարողանում է ինքը ինչ անել, փոխվել, հաղթել այն։ Երկրորդ հասավ սա շաբաթորն էր, կիրակի օրը եկեղեցում եմ նստած, կողքս եկան երկու հոգի նստեցին, հիմա որ թափորը գնաց, իրանց հետևից ես երկուսը գնացին երկու հոգին, մի քիչ անցավ, ուրիշ անձնավորություններ եկան, նստան կողքս, մեջս մի պատերազմ գնում եմ, սրանց տեղն էր, յանի թե արդարություն եմ պահանջում, սրանք եկան նստան, իմ աստը որն էր, ինչի եկան նստան, սպասի ասեմ, դիմացը տեղ կա, ինչի չեն գնում դիմացը նստեն, ու ինքս ինձի տալիս եմ, անում եմ ու
կենտրոնացած եմ ոչ թե պատարակի վրա, այլ կենտրոնացած եմ այս մարդկանց արածների վրա, մեր Աստծո արածը։ Մի անգամից նորից ասեց, ինչ եմ, մտքերդ հսկի, մի թող ասեց, մտքերդ գնան այստեղ, դու վայելին ներկայությունը, դու այդ բանը, եթե որտեղից պիտի վայելես, եթե դու չես վայելում այդ ընթացքը, իրա հետ չես շփվում, իրա հետ չես հաղորդակցում, դու ընկել ես դատել ու սրան դրան, ես նայում, և ինչ արի, ասիմ նեղաք ես Տեր Աստված, ես հսկել բարը շատ կարևոր է, ես շատ լավ գիտեի, բայց ինձ թվում էր, որ շատ լավ գիտեմ, ես տեսա չգիտեմ հսկել բարը ինչ է, հսկել նշանակում է ինչ է, հսկիչը ով է, հսկիչը այն անձնավորությունը հսկում է, որ որևէ մի անորություն սխալ լինելուց ինչ անի, բռնացնի, ես է, այդ ընթացքում ամբողջ պատարակի ընթացքում, նորից միտքս գնում էր մի տեղ, ասում էի Տեր Աստված նորից հետ էի գալիս, այսինքն մեր ձեռքն այդ է, որ մենք ինչ կարող ենք անել, մենք հսկենք մեր մտքերը, հսկենք ամեն ինչի մեջ, տես առաջի բանը ասեցի, ինչ դու խառնվող ես, այդտեղ էլ հսկում ենք, ու նորից հետ վերադարձա Փառք Աստծո, կարծես ավելին ու ավելին Աստծո ներկայությունը կարողացա տեսնել ու վայելել, բայց շատ անգամներ երևի մեր մտքերը պատրակի ընթացքում, աղոտքի ընթացքում, տես-տես քարոզ ենք լսում, քարոզի ժամին մեր մտքերը որտեղ գնում, մեր ներկայությունը ուղղակի արտաքինից է, մենք ուղղակի ֆիզիկապես ենք ներկա լինում և հոգով ոչ թե ներկա ենք լինում, կամ չգիտեմ, որևէ մի այլ բանի համար ենք, իրար տեսնելու համար լավա, իրար տեսնելու համար կարող ենք կամ տեսնենք, շատ ենք սիրում, ուրիշ տեղ գնանք էստեղ կամ խոսում են իրար հետ, աղոտքի ժամին, հարցնում են իրար, ժամանակ կա, դա հետո կարող ես հարցնես, և ոչ թե միայն այդ ժամին, չէ։ Անցավ երկու շաբթի օրը, երկու շաբթի օրը մեկ է արածներն է գալիս աչքիս դիմացը, հերթով կինոյի նման, ու ես սկսում եմ, սկսում ա նորից, էս սենց, մի անգամից նորից եկավ միտկազմը, հսկի մտքերդ, եթե թույլ տաս ես ընթացքը, պիտի վերացվի ատելության, թշնամության, նորից հետ դարձիր ասում ընթացք մի դուր, բայց խոստովանվենք միշտ ընթացք ենք տալիս, մեղայ Աստծո, ընթացք ենք տալիս ու ինչ արինում մեր մեջ այո, թշնամություն, կարող եմ իրական կատարել են այդ մարդիկ մեր դեմ, սխալներ արել են, բայց մենք ինչ արինում, մեզ իրավունք չի դրվել նոր մենք սկսենք նման ձևով վարվենք, մի տեղ կարդացի, ասում մի աղջիկ ուզում է արտասահման գնալ, գալիս է օդանավակայան, հայտարարում է, որ թրիչքը հետաձգվել է, այս աղջիկը վերցնում է թխված կապրիտ, վերցնում է, նստում է մի տեղ աթորի և սկսում է կիպ կարդա, ու մի կողմից է օգտվում է, ուտում է, ու տեսնում է այս կողքի մարդը, որ իր թվում է իր, այսիքն տեսնում է այս կողքի մարդն էլ օգտվում նույն տեղից, կում չարանում, ինչ անամոտ մարդը չի էլ հասկանում, հլը դրան նայի ուրիշի էղացը ոնց ա ոգտը վերցնում, ոնց ա բարում, մերը չարանում, բարգարմա, բայց մեր նման հավատացյալը, բայց չի խոսում, չի բարցրաձայնում, իր մեջ ա կատարում էդ բոլորը, վերջը, այս մարդը իրար հետ նստած է, նկտումը, սա ուտումը, վերջանում են, վերջի հատիկն ամնում, ես աղջիկ ասում հելը տեսնեմ, ես ինչ անելու, ասում ես վերջին է ինչ անելու, կոնե ամաչի վերջինը չուտի, վերջում ասկ ես աղջիկը վերջին է, կիսում է, կեսը իրեն է տալիս, կեսն էլ իկն ամտում, վերջը, այդ աղջիկը իրա մեջ բորբոքված, չարացած, գնում է, մի ուրիշ տեղ նստում է, պայուսակը բացումը տեսնում է, որ իր թխված կապրիտը իրա պայուսակի մեջ էր, պաստոր է, էս մարդնա գերագրել իրեն, իրա լույրասիրելը, բայց այն ես շատ ազդվեցի, անկեղծ եմ ասում, մենք էլ ենք նման բանի շատ անում, մենք բաժին ունենք այդ բանի մեջը, մենք դիմացին ունենք, չենք կենտրոնանում մեր վրա, հլը մի պահ, որ կենտրոնանանք մեր վրա, մենք կտեսնենք, որ մենք հատուկ այդ բանը ես տեսա, որ ինձ տեսնեմ,
կարողանամից տեսնեմ։ Աստված խոսում է մեզ հետ, տարբեր ձևերով խոսում է։ Սուրբ գրքի միջոցով, ասում ենք, որտեղից իմանա, կամ վազում ենք, սրան հարցնենք, նրան հարցնենք, ամենաուժեղ մեզ պատասխան տվողը կենդանի Աստվածն է։ Իրա ասածը սխալ չի լինի, անհնար է, որ սխալ լինի։ Մարդը իմ փորձառությունով կարող է, դու գնաս նույն ձևի կիրառես, կես մեծ վնաս լինի։ Իմ փորձառությունը լավ է տան քեզ, բայց դու ճիշտ իմ ձևով որ անես, շատ մեծ վնաս կարող ես գրես։ Դրա համար էլ ինչ պիտի անես, մեր խորհրդատուն պետք է լինի Սուրբ Հոգին։ Բայց ավաղ ցավոք սրտի, ինձնից սկսած, այսօր այնքան բաներ ենք յանի մեզ թվում է գիտենք, ու ինչ խորհրդատուի կարիք ունենք, մենք ինքներս ենք լավ ղեկավարում, ճիշտ է, եթե մեծ ենք, եթե երեխա ենք, եթե չգիտեմ, ամեն մեկը ծնողների հետ ենք խոսում, ծնողները երեխաներից են դժգոհ։ Երեխաների հետ ենք խոսում, երեխաները ծնողներից են դժգոհ։ Ինչ է, որովհետև այսօրվա մեր կապը իրոք կենդանի Աստծո հետ չէ։ Մեր եսերն են թագավորում։ Ինքը ուզում է գա ու մտնի մեր սրտի մեջ, ուզում է թագավորի։ Պատկերացնու եք, այսինքն մենք մի փոքր փոփոխություններ կա մեր մեջ, ես չեմ ասում, չկա մեր մեջ, տարբերվում ենք մի քանիսից, բայց որտեղ է գրած, որ այդ մի քանիսից ենք մենք պետք է տարբեր լինենք։ Անցածորում է, դե փոխվել ենք էլի, մեկ ասում է, դե փոխվում ենք էլի, բայց կարողը չհասցնեմ փոխվելու, Աստված ինձանի չի ուզում, ես էստեղ հիմա օրինակի 25 հոգի են, Աստված չի ուզում ես տարբեր լինեմ 25 հոգուց, Աստված ինձ ինչ անում, ասում է կատարյալ եղեք, ձեզ կանչող սուրբի նման սուրբ եղեք, չի ասում սրանց հետ համեմատվի, կոպիտ եմ ասում, այսինքն իրանց հետ համեմատվելով ինչ է լինում, որ իրանց հետ ես տեսնում եմ, որ ես էլ զարգանալու, աճելու տեղ չունեմ, ես ահագին օրինակի համար տարբեր եմ իրանցից, Աստված բնավ դա չի ուզում ինձանից, Աստված ուզում է ինձ կանչել է, տվել այդ ձևը, ինքն է կամենում, ինքը ներգործում է, պատկերացնում եք, ինքն է ներգործում, ինքն է կամենում, բայց ով որ օգտվում է դրանից, իր կյանքը կարողանում է ինչ լինի, փոխվել ու նորոգվել, իսկ ով որ գիտելիք որպես կիրառում է, չի կարա փոխվի, նույն ձևի ոչ որ եկել է 20-30 տարի, նույն ձևի ոչ մի փոփոխություն։ Անցածորը մեկի մասին պատմեցին, ասում է, եկեղեցի դուրս եկավ, մոդեցա իրեն, հարցրեցի, ասի, ինչի ես պարտքը չես տալիս, ասում է, պատասխանեց, որ Սատանան խոսաց քո բերանով ինձ հետ, որտեղ է գրված, որ պարտքդ մի դուր, Աստվածաշնչում մեր Սուրբ Գիրքը ամեն պատասխան ունի, ամեն հարցի պատասխան ունի, Սուրբ Գրքում որևէ մի տեղ գրված է պարտքդ մի դուր, եթե գրված է, եկեք չտամ, հա՞, Սուրբ Գրքում գրած չի, ասում է, հենց այդ հերիք չի, ասում է, Սատանան խոսաց քո հետ, բայց չես վախենում, եթե դու Աստծո ձայնը լսեիր, Սուրբ Հոգի մեջը կարակ նման բան ասել, ես ասում եմ, ողորմածի տատիկս ասում էր, մեղքը լալով, պարտքը տալով, այսինքն ինչ է, մեղքը լալով, սկալով, սկալը ինչ է, այսինքն եթե մեղքը չես ճանաչում, ոչ դու կսկաս, մեղքը պիտի ճանաչես ու սկաս ու ափսոսես այն վնասը, որ դու հասցրել ես, ում, Աստծուն, եւ նաեւ ոչ թե պիտի նեղվես, որ դու մեղք ես գործել, այլ դու պիտի նեղվես նրա համար, որ դու Աստծուն նեղացրել ես, մենք եթե այսպես վարվենք, հա, մենք եթե այսպես վարվենք, իհարկե լրիվ տարբեր կլինենք, բայց այսօր ասում ենք, ինչ է եղել, որ կամ սկալը, կամ մեղայ Աստծո, ոնց որ բերանի սովորություն ա դարձել, մեղայ Աստծո ասում ենք, մեղայ Աստծո, սրտից պիտի գա դա, սրտից պիտի գա, որ պիտի կարողանանք իրոք այդ մեր արածի համար ունեինք ու հիմա չունենք, կորցրել ենք, հա, տենց է թե չէ, ունեինք ու հիմա չունենք, ոնց որ երկու մարդ, մեկը իծն է կույրը, մեկն էլ նորակ կորացել, որը ավելի շատ կսկը, որը ավելի շատ, ով որ կուրացել է, չէ, իծն է կուրը, չգիտի ինչ էր դա, բայց որ իսկ որ ուներ տեսողությունը, կորցրեց տեսողությունը, ինչ եղավ, ավելի պիտի սկը, այո, պիտի տեսնենք ու Աստված անպայման մատնացության մեր սխալները, ասում է, բայց եթե բանատեր չդնեմ, դու ինքդ քո երեխ
երեխայի հետ նման ձևով երեխի կբարվես։ Մի քանի անգամ կասես, տեսնես, որ չի լսում, չի լսում, արդեն դու կողմ կքաշես։ Հա կենդանի Աստվածը, ինչքան խոսանես էդ, ինչքան ասես, ճիշտ է, ինքը չի զլանում, բայց եթե անարդյունք է, անիմաստ է, ինչ անի Աստված մեզ հետ։ Դրա համար է, մենք իր հետ շփումը պիտի ունենանք, այսինքն գիտելիքը, Սուրբ Գիրքը շատ լավ խոսքեր ասում, իրանով պիտի սնենք, Երանի արդարության քաղց ու ծառավ ունեցողներին ասում է, չէ, նրանք պիտի կշտանան, այս շատ լավա, իրանով պետք է կշտանանք, Երանի սրտով մաքուրներին, ովքեր են դա սրտով մաքուրները, որոնք որ թույլ չեն տալիս, որ իրանց սրտի մեջ ինչ լինի, պետք է չարություններ մնան։ Մի հատ օրինակ եմ Կարդասել, ասում են, ոնց որ հայերին մաքուր է երբոր, այսինքն դրել ես, արևին դու չես նայում, բայց արևը տեսնում ես հայերի մեջ։ Կարողացա բացատրել։ Արևը տեսնում, այսինքն ինչ եղավ, հայերի մեջ ես առանց արևին տեսնելու, հայերի մեջ ես արևին տեսնում եմ։ Մենք էլ մաքուր, սրտով մաքուր պիտի լինենք, որ մարդիկ մեզ նայելով Աստծուն կարողանան տեսնել, Աստծուն նմանություն ունենան, Աստծուն նման կյանք, մեզ ինչ որ ասում է, դա պիտի կատարենք, ասում Երանի, օրինակ, բարի գործեք, մենք ինչ ենք մտածում, անկեղծ ասենք, մեզանից ով այդպես ռիսկով թողելնի, ասի, որ ես չէ, ես բոլորին էլ բարի կամեն ունեմ, շատ անգամներ բարձ չենք բարձրաձայնի, բայց մեր մտքի մեջ արժանի չի ասում ենք, ճիշտ է թե չէ, ես ասել եմ, ես բոլորի տարճով ասում եմ, արժանի չէ, բայց արժանի տեսնողը ովը, Աստված է տեսնողը, ու ինք ինձ ասում է, որ բարիք գործ, իսկ ես չեմ ուզում, բարիք գործը մեզ մարդը արժանի չէ, բայց Աստծո խոսքը ինձ ասում է, որ բարիք գործ է, մի ծանցրանա, մի հոգնի բարիք գործ է, անընդհատ գործի, չի ասում հինգ անգամ արա, ասում է միշտ բարիք պիտի գործես, եթե հինգին բարիք եմ գործում, չի նշանակի ես բարեր արեմ, այլ ես բոլորին, ամբողջ կյանքովս մեկ ես պիտի կարողանամ, իմ հոգիով ես պիտի կարողանամ այդ բարիքը գործեմ, իհարկե, որ ինչի համար, որովհետև այսօր այս երկու օրը մտածում եմ, Տեր Աստված, մենք պետք է ասենք, թե որ հույրը գալիս մեր տուն, ասում ենք շուտ հելնենք, մաքրենք այս տեղանդակ, ճիշտ է, թե ջանքունները, կամ նոր տարի է գալիս, չէ, մեծ մաքրություն ենք անում, իսկ ինչի պետք է այդ ժամանակ անենք, ինչի որ հույրը գալուց միայն պետք է մենք մաքրություն անենք, մենք մշտապես, որովհետև Աստծո զավակ ենք, այդ մաքրությունը պիտի սիրենք, այդ մաքրությունը մեր սեփականը պիտի լինի, ճիշտ է, մարդ գալուց ենք, մարդուն ենք ցույց տալիս, կամ մարդու դեմը ուրիշ դեմք ենք երևում, իսկ մենք ինքներս ուրիշ կեղծավորների նման, Աստված ուզում է, որ մենք հոգով, սրտով, ամբողջությամբ, հա դուք տվեք ծափ, այս մարդը լավ էր, մաքուր էր, բայց եթե դու մաքուր ես, վերե Աստված գիտի, որ դու ով ես, ինչ ես, ինչ ծափակ ես գալու, չի էլ գալու այդ ծափը, երբեմն մեր քույրերից ասում են, դե դու խիստ ես ասում, դու ես ենց ենք փոխվել ենք, ասի, եթե ուզում ես, ես ծապտամ քեզ, այստեղ բոլոր սերը սկսենք ծապտամ, բայց ես ծապո, եթե օգտակար կլինի, ծապտամ բոլորիդ, ճիշտ է թե չէ, ինձ է հետը, ծապը Աստված թող Աստուծ արժանանանք այդ կովազեն, Երանի բարի հավատարիմ ծառը, արժանանանք իրապես ես խոսքին, յուրաքանչյուրս է, ոչ մեկիս կյանքը չգիտենք ինչքան ատևելու, կարող է այսօր իմ վերջի օրն է, մարդը քննում եմ անհավատ վերջի շրջաններում, մահերը շատ են, բայց այսօր մենք մեր սրտերը պաղել են, ես ինձնից եմ ասում, անկեղծ, բայց ասում եմ, որ ոչ պաղես, ոչ տաքես, ես ինչ վիճակը, ես ինչ վիճակը մեր վիճակը, մինչև երբ, դրա համար է, այս ես նստած է իրա հետ խոսում է, առաջը խոսկերը, որ ասեցի, խոսում է Տեր Աստված, ինչ անեմ, լավ, զզվում եմ արդեն ինձանից, չեմ ուզում ես ենց հարատևեմ ապրեմ, ուզում եմ փոխվեմ, և ինքը հերթով ես մի քանի օրը տալիս է, հիմա նաև հսկելը հոչը վերջացավ այդ օրվային միտքս, չգիտեմ ինչքանով ես կավացա ձեզ մատուցեի միտքս այդ օրը հսկեցի հետ բերեցի չչարացա այդ մարդույն, հիմա կարողա նորից այդ բանը կրկնվի իմ հետը,
ճիշտ է չէ կարող է հիմա վաղը ուրիշ ձևով իմ հետ կրկնվի բայց աստված ասում է այս դասերս ես քեզի նոր դասեր եմ սովորացնելու բայց դու սրան պիտի միջև վերջ ինչ անես գիրառես որպեսի կարողանաս իրոք պրտողներ ունենաս ու շատ կարևոր է իրոք Սուրբ Հոգու առաջնորդությունը ես իմ կյանքից եմ ասում ես ժամանակին այսքան գրականություն չունեի այսքան դասերի չէի մասնակցում այսքան անկեղծ եմ ասում երևի մի հատ աստվածաշունչ ունեինք մեր խմբին տվել էի չունեինք բայց հոգին գործում էր ինչի որտեղ վստահում էինք իրա իսկ հիմա ուր է նույն աստվածը չէ աստվածը փոխվել աստված չի փոխվել ես եմ փոխվել ուրեմն եկեք ավելորդ շատ չհոգնեցնեմ ձեզի մենք էլ այսօր բանից որոշում հենց ասես ասված քեզը կարող է հիմա չպատասխանի երկու ժամ հետո քեզ ասել է որտեղից սկսես կարող ես գրես գրի արես կարող ես հերթով այսպես այդ իրադարձված դասերը կիրառես որովհետեւ ինչ լինի արժանանաս բարի ու հավատարիմ ծառակոչմանը Տերը թողորդն իր խոսքը մեր կյանքով իրապես աղ ու լույս լինենք աղնել այդ աղը համը հալվում է թե նեղացության դեմա թե նաև չի թողում պետի մեր ուղկիններին էլ կամանանք օրինակ լինենք որ չփչանան իրենք են հանդիմանելու տեղը հանդիմանենք շփկելու տեղը չվախենանք ասում է Երանից ես երբ որ հալածն են ձեզ բայց այսօր վախկոտությունն է դիրել մեզ վայ մեզ վատ բան չասեն մեղայ աստծո աստված ով ողորմություն անե բոլորիս է իր հոգիով զորանալու շնորը շնորի վրա ստանալու իր շնորով իր թակավորությունը մեր մեջ մեծանալու զորանալու լման իր հասակին հասնելու կատարելության ծգտելու քչոր չբավարարվելու թող աստված մեզ ողորմություն անե ամեն ես մի հատ բան եմ ուզում ասեմ ոնց ասենք ավելում ասեմ շարունակություն ասեմ հիմա մենք սրանից հետո ստեղ նստածների բոլորի թաթաթ բերենք ես նույն բաները կասեք կարող ավելի վատ բան ասեք բայց ես մի հատ բան եմ ուզում ասեի ես նորոգության կյանքը թթխամորի նման է մի բան որը սկսել է աստված մի քիչ հնազանդվես սկսելու է մյուսը ոնց որ աստղիկ քույրը ասեց մյուսը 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 հանկարծ որ ասեց չարեցիր ասմա հաջող հետո դի շատ լացես ապաշխարես սրճաս որ կարողանաս վերականգնել քո հետ ընկած վիճակը Տերը թող մեզ օրհնի մեր քրոջը իր ծառայությունը օրհնի մասիս քաղաքում մնացած գյուղերում թող աստվածային շնորհը իրան առաջնորդի չմոռանալ սրանք լուրջ հարցեր են շատ երկրորդ կետն էլ ասեմ մենք սատանային հաղթելու վարիանտ չունենք մեր վարիանտը սա է ասում են նրանք հաղթեցի իրենց վկայության խոսքով հիշում եք Այս վկայությունը, որ մարդը տալիս է, շատ մեծ բան է, հաղթությունը չարիտեմ։ Տերը թող բոլորիս այսպես համարձակ կանգնելու, աստծո առաջ վկայելու շնորհ կանի։ Ամեն։